Հանուն արդարության պետք է ասենք, որ Նիկոլը էլ չի խաբում, էլ չի ստում։ 2018 թվին այն շոուն, որ կազմակերպեց, անունը դրեցին «Խեղափոխություն»։ Խումարբազ կարտյոժնիկներ են լինում, է, շուլերներ, որ մարդկանց նենց են ֆռցնում, նենց են խաբում, նենց են գցում, մարդիկ չեն էլ հասկանում, ոնց իրանց խաբեցին, գցեցին։ Այ տենց ազգի մեծամասնությանը խաբեց ու գցեց։ Բայց մարդիկ կան, մինչև հիմա չեն հասկացել, որ իրանց խաբե գցել ա։ Իսկ հիմա դրա կարիքն էլ չկա։ Ոչ ստում ա, ոչ խաբում ա։ Պարզ ասում ա, ինչը ինչից հետո ա։ Չնայած մեզ համար էլ արդեն պարզ, ինքը ում ա ծառայում, ում կամակատարն ա, ում ճորտն ա, ինքն էլ չի թաքցնում։ Այնքան ա լկտիացել, այնքան ա լպիրշացել ու նագլիացել, ոչ ոքի առջև պատասխանատու չի, ոչ ոքից էլ չի վախենում, այսինքն՝ ի նկատի ունեմ հայերիս, հայ ժողովրդի։ Չէ, ինքը վախենում ա ու պատասխանատու ա Ալիևի ու Էրդողանի առաջ։ Այ նրանցից վախենում ա։ Այդ իսկ պատճառով ինչ հրահանգ որ ստանում ա, անում ա ու արել ա։ Ու հետն էլ մեր երեսին ասում ա, արել եմ, լավ եմ արել։ Ու անելու եմ, լավ էլ անելու եմ։ Ասում ա, եթե դեմ եք, հելեք ինձի ռադար եք։ Քանի անգամ ասել։ Չէ, մեր ժողովուրդը ոչ միայն ականջից չի բռնում սրա շպրտի, այլ նորից գնում ընտրում են Նիկոլ։ Անկլավ բառը առաջի անգամ ես սրանից եմ լսել։ Հիմա Ալիևը ինչ հող որ ուզեց, անունը տնելու են անկլավ ու տան Ալիևին, տան ադրբեջանցիներին, ասենք Ջերմուկը անկլավ ա, Տիգրանաշենը անկլավ ա, Տիգրանաշենցիք իմանալով հանդերձ այս ամենը գնացել ընտրել են Նիկոլ։ Հիտլերն ու Գեբելսը սրա մոտ զրո են իրանց այս գիպնոզի ունակություններով, այդ ձևի խորքային գիպնոզի մեջ ա դրել մեր ազգին։ Բանը նրանում ա, որ ասենք այն մարդիկ էլ, որ հասկանում են սա ինչ անում, ասենք ես որ խոսում եմ, չեմ կարա լռեմ, որովհետև սիրտս պայթում է, ես տեսնում եմ Հայաստանիս հետ ինչ անում, ես տեսնում եմ ազգիս հետ ինչ անում։ Ամենազզվելին ու զավեշտալին գիտեք որն ա, մեկ էլ տեսնում ես, ասենք քոմենտներում հայ անուն ազգանունով, ասենք Անդրանիկ Հարությունյան կամ Աշոտ Կարապետյան, ու մտածում ես, որ սա հայ ա, ասենք հայ տղամարդ ա, բայց ես քոմենտները կարդում եմ ու հասկանում եմ, որ էսի ոչ հայ ա, ոչ էլ ասենք տղամարդ ա։ Ինչ ա գրում, ասենք, հելի ավտոմատը վերցրու, գնա ադրբեջանցիների ու թուրքերի հետ կռվի, կամ էլ հերիք ա խոսած ձենդ կտրի։ Ասենք մտածում եմ, ասում եմ, լավ, էսի որ ծնվել ա, տանը բաժակ են վերցրել, ասել են աչքներս լուս, տղա ծնվավ, անուն էլ դրել են Անդրանիկ կամ Աշոտ։ Ես չգիտեմ սրանք ինչով են սարքված, ինչ գործիքով են սարքված, ինչ մատերիալից են սարքված ու ինչ ազգի ներկայացուցիչ են, ասենք։ Ուղղակի զզվելի ա։ Ուզում եմ ասեմ, եկեք յուբկես տամ, քաշեք գլուխներդ, գոնե սֆատները չտեսնեք, էլի, ասենք խայտառակ մի արեք։ Գոնե մի երևացեք աչքներիս, որովհետև սրանց նայելով պատկերացնում ես, որ ասենք այս աստիճան են ղզիկացել, այս աստիճանի չմոյացել են, էլ, ասենք տղամարդիկ։ Բայց ես գիտեմ, որ տենց չի, ես գիտեմ իմ ազգը ով ա, ես գիտեմ հայ ազգը ով ա։ Առաջի Արցախյան պատերազմին ես առաջի երկրորդ կուրսի ուսանող էի։ Հիվանդանոցների մեծ մասը սարքել էին հոսպիտալ, որովհետև շատ-շատ էին վիրավորները, ռազմաճակատից բերում էին։ Մենք էլ գնում էինք, մեզ ուղարկում էին պրակտիկայի այդ հոսպիտալներ, ասենք բժիշկներին, քույրերին օգնելու, որովհետև անձնակազմը չէր հերիքում։ Երիտասարդ տղաները, հայ տղաները, 18 տարեկան մատղաշ երեխեքը, հայ տղամարդիկ, որ կես ջան ա մնացել, ասենք մարմնի կեսը վիրավոր ա, ասկոլկեքը մեջը կամ ձեռքը ոտքը ամպուտացիա եղած, բժիշկներին խնդրում էին, ասում էին, մեզ արագ վիրակապեք, ասենք մեզ արագ բուժեք, տղեքը ռազմաճակատում մեզ են սպասում, գնանք հասնենք տղեքին։ Այ հայերը սրանք էին։ Ու վերջի անգամ մենք ազգ եղել ենք այ այս ժամանակ։